Թվանից չենք շփվել, ձեզանից ոմ անցնում ես խոստացել եմ, որ առիթ կգտնեմ եւ կխոսենք եւ այսօր կարծում եմ պատե առիթը շնորհակալություն որ այս առիթի համար նաեւ ձեզ կարծում եմ բավականին լայն շրջանակ է ստեղծվել հարցերի որոնք կարող են քննարկել պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել Պարոն Արշակյան Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսում ոմանց համար բացահայտեց կամ ոմանց համար նորություն չէ այն ինչ որ ասաց որ Արցախը ճանաչելու է Ադրբեջանի կազմում այսինքն այդպես հանրային տրամադրություններ ուղիղ չկան որ փողոց դուրս գան եւ ձեզ մեղադրեն օրինակ Արցախը հանձնել մեջ բայց ամեն դեպքում ստացվում է այնպես որ հիմա ձեզ մեղադրել են Արցախը վերջնականապես հանձնելու մեջ եւ Ադրբեջանի կազմում ճանաչելու նաեւ փոսեց Հայաստանից որոշ անկլավներ տարածքներ այդ խաղաղության պայմանագրի շրջանակում Ադրբեջանին տալու նաեւ Տիգրան Աշենի մեջ դուք այսպես է գնալու խաղաղության եւ չեք անհանգստանում կամ վախենում նրանից որ ի վերջո ձեզ կթիրախավորեն որպես Արցախը հանձնած իշխանություն նախ կարող եմ խնդրել որ այս կողմ կանգնեք որ ձեզ տեսնեմ էլի ես ուզում եմ որ մենք ոչ թե վերնագրերի համար նյութերի համար հարցեր տանք այլ խոսենք ըստ էության եւ մանավանդ որ նման կարևոր հարցի մասն ենք խոսում խոսենք ամբողջական ինչ է խոսել վարչապետը եւ ինչի մասին է ընդհանրապես մեր օրակարգը եւ ինչ եմ ես ուզում հիմա ասել հարցը վերաբերվում է Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերություններին խաղաղության պայմանագիրը կնքվել է այս երկու սուբյեկտների միջև Հայաստանը հանդես է գալիս այն դիրքից որ մենք որևէ տարածքային պահանջ չունենք ոչ մի հարևանից այդ թվում նաեւ Ադրբեջանից դա ըստ էության նշանակում է որ մենք անհրաժեշտություն ունենք ճշգրտել պետական սահմանները եւ այն տարածքները, որոնք մեր պետություններին են պատկանում։ Հիմա խնդրի հետեւյալի մեջ է, որ խաղաղության պայմանագրի տրամաբանությունը, իդեպ մենք շատ ժամանակ խոսում ենք այդ պայմանագրի մասին որպես ընդունված փաստ, բայց խնդիրը մոտեցումների մասին է, ինքնա խոսակցությունը։ Խոսակցությունը նրա մասին չէ, որ պայմանագիրը կա եւ ստորագրվել է կամ հիմա սեղանին դրած է եւ հիմա կստորագրվի։ Խնդիրը սկզբունքների ճշգրտման մեջ է։ Եվ ըստ էության կոնկրետ ձեր հարցի շրջանակներում, այո, Հայաստանը ասում է, որ 26600 կիլոմետր քառակուսի 86600 կիլոմետր քառակուսի եւ այսինքն թվերի մասին խոսելիս մենք խոսում ենք կոնկրետության մասին, կոնկրետության մասին։ Սա է ամբողջ հարցը։ Եվ ձեր հարցի մյուս կտորը, թե արդյոք այդ խոսակցության մեջ, այդ մոտեցումների մեջ Արցախի հարցը ինչպես է ընկալվում, ամբողջական ընկալումը հետևյալն է. Արցախահայության իրավունքների եւ անվտանգության հարցի կապակցությամբ պիտի ստեղծվի միջազգային ֆորմատ, որտեղ երկխոսության մեջ պիտի մտնեն Ստեփանակերտը եւ Բաքուն։ Հիմա ես ուզում եմ այս մասի, ես աստի իրավունքների եւ անվտանգության։ Այս մասի այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Այդ կարևոր հանգամանքը այն է, որ եթե Արցախը խոսում է իր իրավունքների մասին, Արցախի ժողովուրդը խոսում է իր իրավունքների մասին, անվտանգության մասին, ինքը ներկա է այդ սեղանի շուրջ, հասկանում եք։ Եվ մեր ամբողջ բանակցությունների տրամաբանությունը այս առումով փոխվել է այն ժամանակ, երբ որ նա բացակայել է սեղանի շուրջից։ Ես ուզում եմ նաև դրա պատճառը հետևանքային կապը մենք իմանանք։ Այսինքն այն պահից, երբ որ Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանը սկսել է բանակցել ոչ միայն Հայաստանը, այլ նաև Արցախի անունից, որպես Հայաստանի նախագահ, անուղղակիորեն պարզվել է այնպես, որ Հայաստանը տարածքային վեճ ունի Ադրբեջանի հետ։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք հետևյալը, որ մենք տարածքային վեճ չունենք Ադրբեջանի հետ։ Այսինքն մենք փոխադարձաբար ճանաչում ենք միմյանց տարածքային ամբողջականությունը։ Եվ այդ շրջանակներում դրանից հետո ստեղծվում են միջազգային մեխանիզմներ, որոնք պատասխանատու են Արցախի եւ Ադրբեջանի երկխոսության եւ այնտեղ Արցախահայերի իրավունքների եւ անվտանգության
երաշխիքների համակարգի ստեղծման համար։ Մի բան չկտեմ, պարոն Արշակյան, եթե ասում եք, որ Ռոբերտ Քոչյան իրավունք չուներ Արցախի հանունից բանակցելու, եւ այսինքն Արցախը, ես նման բան չեմ ասում, ստերության, որ Արցախը թողել է բանակցությունների սուրճ, եւ Արցախը որպես այլևս բանակցային կողմ հանդես չի եկել ցեղանին, հիմա Հայաստանը, եթե Արցախի հետ կապ չունի այդ իմաստով, Արցախը պետք է ինքը որոշի իր ճակատագրին ու իրավունքները, Հայաստանը ի՞նչ իրավունքով է, բարոյական, քաղաքական, մարդկային իրավունքով է Արցախի ճակատագիրը որոշում, ճանաչելով Արցախը Ադրբեջանի մաս այդ տարածքային ամբողջականությամբ, եւ թողնում, որ հետո Արցախ Արցախայինը որոշի։ Հիմա Արցախայինը երկու օր առաջ խոսել է այդ մասին եւ ասել է, որ մենք դեմ ենք, եւ հստակ ոչով եւ ուղերձով հանդես եկել ընդդեմ ձեր իշխանության եւ ասել է, որ մենք դեմ ենք, որ Հայաստանի իշխանությունը մեր փոխարեն որոշի մեր ճակատագիրը այս ձևով։ Ինչպես է, ինչ առավելևս ներողություն ավելացնել, որ Արցախի տարածքի այս պահին հաստատի գտնվում է ռուս խաղապահների վերահսկողության ներքո, ռուսները համաձայն են, որ դուք իրենց տարածքը ճանաչեք Ադրբեջանի մասին։ Տեսեք, ուրեմն երկու ֆունդամենտալ բանի մասին հիմա պիտի խոսենք։ Առաջին, այն իրավիճակը, ինչ որ մենք հիմա ունենք, բխում է նոյեմբերի 9-ին ստորագրված ԵՌԱԿՕՄ հայտարարությունից։ Իսկ դրա հիմքը դա է հանդիսանում, որը որոշ կետերում լավ չի գործում, որոշ կետերում լավ է գործում, բոլորիս հայտնի է, չեմ ուզում արամասների մեջ մտնել։ Այս եկող փուլում, հաջորդ փուլում, ինչի վերաբերալ որ հիմա խոսակցությունները գնում է, խոսքը գնում է խաղաղության պայմանագրի ստորագրման մասին։ Ըստ էության, այդ խաղաղության պայմանագրի շրջանակներում պիտի հասցեագրվի երկու հարց՝ Հայաստանի եւ Ադրբեջանի վերաբերվող հարցը, որը տարածքային ամբողջականության եւ միմյանցից տարածքային պահանջներ չունենալու վերաբերյալ է, եթե շատ ընդհանուր ասենք, եւ երկրորդ կտորը, դա Արցախահայության իրավունքների եւ անվտանգության հարցն է, որը արդեն նկարագրեցի, թե ինչպես ենք մենք պատկերացնում։ Հիմա դուք ասում եք, ինչ իրավունքով եք դուք որոշում։ Ես ասացի, որոշման իրավունքը, որոշման ընդհանրապես մեխանիզմը պիտի կառուցվի այդ տրամաբանությամբ, որպեսզի Ստեփանակերտը լինի սեղանի շուրջ, որպեսզի Հայաստանը չորոշի, այլ որոշվի այդ սեղանի շուրջ, հասկանում եք, եւ դա այդ մեխանիզմի մասն է։ Եվ եթե ավելի ճանաչել չճանաչելու մասին խոսենք, հարգելիներս, մեր տարածաշրջանում կա միջազգայինորեն ճանաչված ՄԱԿ-ի անդամ մեկ հայկական սուբյեկտ, դա Հայաստանի Հանրապետությունն է, եթե ձեզ հայտնի չի, հայտնում եմ։ Հիմա երբ որ դուք ասում եք ճանաչում է կամ չի ճանաչում, դա այդպես է որոշվում ձեր կարծիքով, կլինի սուբյեկտը ՄԱԿ-ի անվտանգության, ՄԱԿ-ի անդամ կամ կլինի միջազգայինորեն ճանաչված, եթե այդպես է ճանաչվում, ապա ինչու մենք այսպես ոտներս կախենք գցում, մեր անկախության այսքան տարիների ընթացքում չենք ճանաչել, դեռ ճանաչենք, միանգամից ճանաչվեր, բայց պարզա չէ, որ այդպես չի, պարզա չէ բոլորիս, որ այդպես չի, չենք ճանաչել Ադրբեջանի կազմում, էլ չենք ճանաչել։ Հարգելիներս, ուրեմն Հայաստանը, Հայաստանի ոչ մի ղեկավար տարածքային պահանջ չի ներկայացրել Հայաստանի հարևաններից որևէ մեկի նկատմամբ, չի ներկայացրել ինքնորոշման հարցը, Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման հարցն է, եւ երբ որ դու այդ ինքնորոշվող սուբյեկտին չունես սեղանի շուրջ, դառնում է, որ դու խոսում ես իր փոխարեն, եւ դառնում է, որ դու տարածքային խնդիր ունես քո արևանի հետ, եւ սա է ամբողջ հարցը։ Խնդրեմ, Աշակյան, եթե Բաքուն չի համաձայնում Ստեփանակերտի հետ միջազգային տեսանելի մեխանիզմով նստել սեղանի շուրջ բանակցելու, Հայաստանը կստորագրի խաղաղության պայմանագիր, սա Հայաստանի պահանջն է արդյոք, թե կգնա խաղաղության պայմանագրի առանց այդ տեսանելի մեխանիզմի։ Ես ուզում եմ, տեսեք, պայմանագիրը հիմա քննարկվում է, հասկանում եք, եթե դուք պայմանագիրը քննարկում եւ սկսում եք ինչ որ ձեր մոտեցումները վետոներով դնել կամ առանց վետոների դնել կամ քննարկել լրագրողների հետ եւ այլ, դա չի դառնում, որ այդ process-ը չի դառնում կոնստրուկտիվ քննարկման process։ Խնդիրը հետեւյալի մեջ է, եթե դետալներին առադառնալ, այս պահին ես չունեմ այդ հնարավորությունը, ավելին ասեմ, ես նույնիսկ այդ բանակցային փաստաթղթի
ուղիղ քննարկողը չեմ։ Կա արտգործ նախարարություն, ինստիտուցիոնալ մեխանիզմներ կա, կա վարչապետ, կա անվտանգության խորհուրդ։ Ես ոչ մեկից չեմ։ Այնուամենայնիվ հայկական մոտեցումը դա է, եւ կա անկալում աստեղության, չէ՞, որ միջազգային մեխանիզմ պիտի ստեղծվի։ Այս պահին չին Ադրբեջանը չի նստում։ Տեսեք, դուք հիմա ինձ հարցը հետեւյալ կերպ եք տալիս։ Հնարավոր է, տեսեք, ես Ես ձեր հարցը հասկացել եմ։ Ես վերաձևակերպեմ ձեր հարցը հետևյալ կերպ։ Հնարավոր է արդյոք խաղաղության պայմանագիր չստորագրվի։ Ես կարող եմ ասել, հնարավոր է այդպիսի սցենար։ Հնարավոր է արդյոք, որ լինի նոր պատերազմ։ Ես կարող եմ ասել, հնարավոր է, որովհետև մեր տարածաշրջանում հիմա այնպիսի իրավիճակ է, որ շատ նուրբ են բոլոր գծերը։ Եվ հնարավոր համարում եք, որ այդ մեխանիզմը չստեղծված Հայաստանում։ Ես չեմ կարող Տեսեք, այդ մեխանիզմը պիտի ստեղծվի եւ հիմա էլ կա նոյեմբերի 9-ի փաստաթղթով կա որոշակի անվտանգության երաշխիք։ Էլ եմ ասում, որը կարող է լավ կա գործում, որոշ տեղերում լավ չի գործում, բայց կա խաղաղապահներ կան։ Լաչինի միջանցքը արգելափակված եկա միջազգային դատարանի որոշում, կա պատասխանատվության գոտի, կա հասցեատեր, հասկանում եք, այդ մեխանիզմը հիմա կա։ Դուրս են գալու խաղաղապահները, եթե ստորագրվի։ Այդ հարցը ո՞նց է քննարկել ռուսական կողմի հետ։ Ես նորից եմ ասում, ես դետալների մասին չեմ կարող խոսել։ Կանաշյան, կա նաև Գերագույն խորհրդի որոշում եւ սահմանադրություն, որը արգելում է Հայաստանի իշխանություններին ստորագրել որևէ փաստաթուղթ, որով Արցախը կճանաչեն Ադրբեջանի մասես դեպքում ո՞նց է իշխանությունը անելու։ Ուրեմն, տեսեք, արգելես, երբ որ մենք ընդհանրապես Արցախի հարցի շուրջ ամբողջական քննարկում ենք տեղի ունեցել, մենք արդյոք առաջնորդվել ենք այդ տրամաբանությամբ։ Եվ հարցը իրականում շատ լուրջ եւ խորը հարց է։ Սա մեր պատկերացումներին է վերաբերում, ընդհանրապես որպես պետություն։ Եթե մենք ինչ-որ մի բան անում, ասում ենք, դի դրա հետևից գնանք, չէ՞։ Իսկ մենք դրա հետևից գնացել ենք որպես Հայաստանի Հանրապետություն, բոլոր իշխանությունները։ Եթե դու ինչ-որ մի բանի հետևից չես գնում, նշանակում է, որ դու հակառակն ես անում։ Այսինքն դու չես հետևել այդ կոնտունած բոլոր փաստաթղթերին։ Միակ դեպքը, որտեղ որ ես հիշում եմ, որ այդ փաստաթղթերի հետևից շատ կոնկրետ տեքստով հետևից գնացող է եղել, դա եղել է Արցախը, Հայաստանը եւ վերջ արտահայտությունը։ Այսինքն դա է եղել իրականում, որին հանգեցրել է, այսինքն այն հաստատում է Արցախը Ադրբեջանն է եւ դեռ վերջը չէ։ Դուք եք հայտարարել, որ Արցախը Հայաստանը եւ Տեսեք, այդ ձեր մեկնաբանությունները խնդրում եմ բանչանակ, էլ ինչ չի հասարակ, որպես հարց ես հարցի եմ պատասխանում, էլ ամենց Ստեփանակերտի հայտարարության